Ես Ռաֆի Նիզիբլյանն եմ։ Ես այստեղ եմ Կանադայից, Հայաստան, 10 տարի ապրում եմ այստեղ։ Ուզում եմ ողջունել բոլորին եւ ասեմ, որ ես կրճատել եմ իմ ներկայացումը այսօրվա, որտեղ զգում եմ, որ արդեն բոլորը ինչ որ չափով արդեն հասել են իրենց վերասնվելու բահին։ Ուրեմն, ասեմ, որ ես խոսալու եմ հմտությունների մասին։ Այստեղ քանի օքի գիտագիտ է, թե ինքը ինչ հմտություններ ունի, ինչ առավելություններ ունի այդ հմտությունները, որոնք են։ Դուք գիտագիտ եք, գիտեք, թե որ ինչ հմտություններ ունեք։ Շատ լավ։ Ուրեմն ես կպատմեմ մի քիչ իմ մասին, իմ հմտությունները եւ այդ հանգրվանները, որ ես ապրել եմ, որ ձերք բերեմ այդ գիտելիքները եւ հմտությունները։ Ասեմ, որ միշտ փոքրուց ես ուզեցել եմ անել ինչ-որ եզակի մի բան, ինչ-որ մի բան, որ ինձ հետաքրքրում է, բայց նաև ազդում է իմ շրջապատին, այսինքն չլինի միայն ինձ համար։ Միշտ ունեցել եմ այսպիսի ինչ-որ ցանկություն, որ մի բան անելու համար ձեռք բերել գիտելիքներ, որ կարողանամ այդ իրականացնել։ Այսինքն նույնիսկ բարախումբի անդամ եմ եղել երկար ժամանակ, որովհետև սիրել եմ բարել։ Ես այն մարդն եմ, որ ժամանակին, այսինքն փոքրուց ինձ ասեին դու բիզնեսմեն ես, entrepreneur ես, ձերներ ես, ես գծի ծաղեի։ Որովհետև ես սիրում եի ունենալ ստաբիլ կայուն աշխատավարձ, եկամուտ, եւ նույն կայունությամբ ծախսել իմ աշխատավարձը։ Եվ այդպես շարունակ, մինչև ես ունենայի իմ, այսպես ասած, 36 տարեկանի իմ նոր կազմակերպությունը։ Լավ, ուրեմն սկսենք սկզբից։ Ես սկսեցի աշխատելու երբ որ 12 տարեկան էի։ Առաջին աշխատանքս եղավ թերթեր դարաձել հաստիադերերին, երբ որ իրենք առավոտյան շուտ վերգանում էին 12 տարեկանին, պատկերացնում եք պատանդի տարիքին, վերգանում էի շատ շուտ առավոտյան, իմիջայլոց հայրենս լավակույնը չէ, սո գներեք ինձ, բաժանելու թերթերը։ Շատ դժվար էր այդ հանգամանքը, որ ես պետք էր շատ գանու խարթնայի եւ կարողանայի բաժանել այդ ամեն ինչը, բայց իմ ծնողքի շնորհիվ ես կարողացա այդ 14 ամիս շարունակ արթնանալ եւ բաժանել եւ իրականացնել եւ այդ աշխատանքը եւ սովորեցի persistence, այսինքն համառություն, հա, ամեն օր արթնանալ, բաժանել եւ այլն։ 13 տարեկանին իմ հայրս հորս ընկերը առաջարկեց մինի մարքեթում աշխատեմ, որտեղ ավելելով քեդին մաքրելով, դեղավորելով ամեն այդ աբրանքները, ես սորվեցա լինել խոնար։ Դա շատ խոնար աշխատանք է, որ ինձ հետո շատ պետք եղավ։ 13 տարեկանին ես արդեն անցած 2 տարի աշխատելուց հետո նաև աշխատում էի շոկոլատի բլիթեր վաճառել։ Գնում էի դռնից դուր, դուրը ծեցում էի, ասում էի, որ աբրանքը այս շոկոլան շատ համեղ է։ Ես լինելով ամաչկոտ երեխա, հավատացեք, մի ժամանակ եղել է, որ ես ամաչկոտ եմ եղել, սովորեցի իհարկե լինել ավելի համարձակ, դա ինձ ձեր բերեց այդ համարձակությունը։ Ժամանակ անց 16 տարեկանից ես աշխատեցա բուտիկ դղամարդկանց շորերին, որտեղ այդ տարիներին արդեն Կանադայում լեգալ, այսինքն ընդունված դարիքներ աշխատելու, ես կարողացա ձեռք բերել աշխատանք, կես տրույքով աշխատում էի այս բուտիկում, որտեղ կարողացա մարդկանց հետ շփումների միջոցով ձեռք բերել այդ գիտելիքները, որ մարդկանց հետ ինչպես շփվել։ Մի քիչ ժամանակ անցավ, 18 տարեկանից ես աշխատեցա հաշվաբահի օգնակալ եւ չսիրեցի այդ աշխատանքը, բայց դա ինձ օգնեց չվախենալ թվերի եւ թղթաբանության աշխատանքներ կատարելուց, եւ այսօր ես կարող եմ այդ աշխատանքը կատարել եւ այս ընթացքում սովորեցի լինել ավելի courageous, համարձակ։ Շնորհակալություն։ Այս ընթացքում ես իհարկե աշխատում էի բուտիկում, արդեն ոչ թե գեստրուիկ, արդեն մշտական։ Ես գնում էի համալսարան, սովորում էի մշտական ժամերով, ես նաև աշխատում էի գեստրուիկով հաշվաբահի մոտ, այսինքն ես կարողանում էի անել multitasking, մի քանի գործ միևնույն ժամանակ կարողացա ձեռք բերել։ Նաև ես սովորեցի լինել ջգուն։
Ուրեմն այդ ընթացքում իմ ծնողը որոշեցին բացել մի նոր հիմնարկ, այսինքն այնտեղ ունեցանք նոր բիզնես, ծնողս բացին ֆրանսիական եւ շոկոլադի եւ ֆրանսիական թխվածների խանութ, ես 2 տարի ղեկավարեցի այդ հիմնարկը, այս տարբեր աշխատանքների միջոցով ես հասա վերջավորության, ավարտեցի իմ բակալորյան 27 տարեկանին եւ Scouts Canada կազմակերպության սկաուտական միության ընդհանուր նահանգի ղեկավարն էի, այնտեղ օգնում էի նոր խմբեր ստեղծել, տարբեր նահանգի տարբեր քաղաքներում գոյություն ունեցած խմբերին օգնել զարգանալ, մշակել ամբողջ քեվեքի նահանգով մարքեթինգային պլանը եւ ստեղծել նոր ծրագրեր այդ կազմակերպության համար։ Ես այստեղ այս մեկն էլ պատմեմ, ավարտել էի միջազգային ակադեմիայի ինստիտուտ, որտեղ խոհանոցի ինտերիերի բնակարանների համար պլանավորում էի, դիզայն անում էի եւ ներկայացնում էի խոհանոցներ։ Now this sounds sexier than it really is. Իրականում ինքը այդքան էլ հետաքրքիր աշխատանք չէր։ Կահույքը կար, չափերը կար, տարածքը դրվում էր, այստեղ effective creative պետք էր լինել, effective ծևով պետք էր կարողանային ստեղծագործել այդ գիրառումը։ Եվ այդ վերադառնում ենք ծնողների խանութին, ես սովորեցի ինչա նշանակում սեփականատեր լինել, սեփականության իմաստը։ Ժամանակ անց ես աշխատեցա տելեմարքեթինգ հիմնարկում, որտեղ պետք էր վաճարեի սառնարանի լվացքի մեքենայի ապահովագրություն։ Պատկերացրեք, հերախոսով համոզել մեկին, որ դա շատ կարևոր բան է, որ դուք ձեր սառնարանը ապահովագրեք։ Ուրեմն ես համոզելու ցիրկ կարողացա ցիրկ բերել, ու դա շատ վերջում ապակայում ինձ համար պետք եղավ։ Երբ որ վերադարձա համալսարան շարունակելու իմ ուսումը, ինձ պետք էր ինքնուրույն կարողանայի ինքս համար եկամուտ ապահովեի, եւ աշխատեցա հենց համալսարանում գրախանութում, ինչ են ասում, կասա, էլի, կասայի ղեկավար, այսինքն քաշիների ղեկավար, այնտեղ 20 հոգի մենեջեր է անում, ու դրա բարդությունը ժամերի իրար մեջ կոնֆլիկտների ապահովության հարցերներ, ու այդպես ես սովորեցա մարդկանց human resource-ների կառավարման ցիրկը։ Ես հնարավորություն եղավ այդ ընթացքին Հայաստան այցելել կամավորական հիմունքներով երկիր եւ մշակույթ կազմակերպության հետ։ Այդ կամավորության ժամանակ հանդիպեցա կազմակերպության այդ ղեկավարներին հետ եւ իրենք ինձ ընթացքում առաջարկեցին գալ Հայաստան աշխատել ղեկավար կազմակերպությանը։ Դա ինձ համար շատ մեծ հնարավորություն էր եւ ինչպես ես ասեի, ոչ 2003-ին իմ երեխաներին եւ կնոջ հետ մենք տեղափոխվեցանք Հայաստան եւ այստեղ կարծեցի ինձ համար դա ամենամեծ քայլն էր եւ էր ամենամեծ քայլը։ Այդ աշխատանքներուն ժամանակ հանդիպեցա Ղարաբաղում Ղարաբաղ Թելեկոմի տնօրենի հետ եւ ինքը տեսավ իմ հմտությունները եւ իմ ցիրքերը եւ առաջարկեց, որ ես ղեկավարեմ մի նոր Թելեկոմ գազմագերբությանը, որ պիտի այսպես ասած հեղափոխություն աներ եւ փոխեր ամբողջ բիզնես անելու մշակույթը Հայաստանում։ Իհարկե հնարավոր չէր ես ոչ ասեի, ընդունեցի եւ ընդամենը 6 ամսվա մեջ 180 հոկանոց անձնակազմ աշխատանքի ընդունեցի, training կազմակերպեցի իրենց համար, brand ստեղծեցինք, բացեցինք մասնաճյուղեր, որտեղ պետք էր բոլորը աշխատեին, վաճարքի plan-ը եւ campaign-ը պատրաստեցինք եւ այդ ժամանակ կարելի ասել ամենաունիկալ, ամենաթանկ communications արշավներից մեկն էինք իրականացրել։ Եվ այնտեղ ես սովորեցի ոչ միայն management, այլ նաեւ ռեկավարացիան հմտությունները, այսինքն ոչ թե միայն սովորեցի, կարելի ասել այդ մասշտաբային, հա, կորպորատիվ մասշտաբային ես կարողացա առաջ տանել 180 հոկանոց գազմագեր թիմ ռեկավարելը, այդքան էլ բարձ չէր, ինձ համար շատ նորություն էր, բայց սկացի, որ ինչու մի բան պակաս է, ես ուզում էի դառնալ իմ անձնական, իմ անձի ռեկավարը, չէի ուզում աշխատել այլևս ուրիշի համար։
Ուրեմն 36 տարեկանին ես որոշեցի հիմնել իմ անձնական կազմակերպությունը։ Ինչպես պետք էր դա անել։ Ուրեմն մի հատ վերադառնանք, ինչ է նշանակում ծերներեց, ինչ է նշանակում ստարտափ, ինչ են պետք դրան համար։ Եվ ուզում եմ շատ արագ ես ամփոփեմ կարևորագույն բաները այստեղ։ Քիչ առաջ գրել էինք բարեր, որ անցան, դա passion-ն է, պետք է որ ներքուց գա այդ ինչ որ դու զգում ես, որ idea-ն պետք է որ ես զգամ, որ ես ձեր ներեց եմ։ Դա քիրքերում միան չի սովորեցվում, դա պետք է որ ունենալ և ծանգանալ դա լինել, բոլորի համար ծանգություն չէ լինել ձեր ներեցը, ու այդ զգացումը պետք է հետապնդել, հետևել և գտնել այդ հմտություններ, այսպես ասած, որոնք պետք են այդ idea-ն, միտքը դանել առաջ։ Ուրեմն DEEM Communications կազմակերպության մեջ ես բոլոր իմ հմտություններից կարողացա ներբերել այն բոլոր մշակութային կամ business model-ները, որ ես ճանոթացա նախկին իմ ղեկավարների միջոցով, իմ փորձի միջոցով կարողացա ես կիրառել DEEM Communications-ի մեջ, եւ այսօր 7 տարի անց մենք ունենք մեր portfolio-ում Հայաստանի ամենաճանաչելի լավ առողջ բրենդերը, ինչպես նաև արդասահմանյան հաճախորդներ։ Ուրեմն entrepreneurship-ի կարևորագույն մասերից մեկը, որ այսօր ինտերնետը եւ սոցիալական ցանցերի միջոցով այդպես թվում է, որ շատ հեշտ է այսօր ստեղծել եւ ունենալ մի նոր մեծ միլիոններով հիմնարկ, կազմակերպություն, բայց իրականում այդքան էլ հեշտ չէ, շատ աշխատադար աշխատանք է ինքը եւ պետք է ունենալ եւ իմանալ այդ ցիրքերը, ասեմ Նիկ Տարտարունով անձնավորություն 2010-ին 50 երիտասարդ ձերներեցների հարցազրույցանելուց պարզվեց, որ մի անձնավորություն, օրինակ, 2.5 միլիոն դոլարի ստարտափ է սկսել ու գումար է աշխատել, բայց մի անգամից ինքը գործրել է այդ աշխատանքը եւ փլուզվել է իր ստարտափը, որտեւ ինքը չի ունեցել այդ գիտելիքները, թե ինչպես պետք է ղեկավարի իր գումարը եւ իր բիզնեսը։ Ուրիշը չի կարողացել ունենալ branding, loyalty program, որովհետեւ հաջախորդները վերադառնան եւ այդպես այդ ստարտափը անհետացած է։ Իհարկե մի ուրիշ ձերներից ասում էր, ինչքան շուտ կարողանաս այդ սխալները անես, այդքան շուտ դու կհասնես հաջողության։ Դե ես ով եմ, որ 19 տարեկան մի աղջկա հետ չհամացայնվեմ, որ 25 միլիոն դոլար էր ստացել Procter & Gamble գազմագերբության կողմից իր ստարտափ բիզնեսի համար։ Բայց ասեմ, ռիսկերը բավականին մեծ են, երբ որ դուք չեք գիտակցում դա անելը, այդ 25 միլիոնն էլ կարելի է գործնել, երբ որ ճիշտ չկարողանաս կազմակերպել եւ ղեկավարել քո idea-ն։ Ուրեմն ունենք միտք, ինչ ենք անում։ Այդ միտքի շուրջ մենք մտածում ենք, արդյոք ես ունեմ այդ հմտությունները, որը պետք է այս հիմնարկը հասցնել իր հաջողությանը։ Իսկ եթե ունենք, գնում ենք առաջ։ Իսկ եթե չունենք, նայում ենք, թե ինչպես կարող ենք ձեր կբերենք։ Միգուցե նոր գործընկեր գտնել կամ աշխատող վերցնել, որ լրացնի այդ հմտությունները։ Իսկ ժամանակը երբ է սկսելու։ Ինձ համար ժամանակը 30 եղավ, երբ որ ես 36 տարեկան էի եւ գտնվում էի Հայաստանում։ Օրինակ Զուկերբերգի համար կարելի այդ Զուկերբերգի օրինակը տալ, ինքը շատ ավելի փոքր տարիքին եւ Ամերիկայում ինքը ստեղծեց։ Եկեք մի հատ մի բան ասեմ Զուկերբերգի մասին։ Ինքը իհարկե հանճարեղ միտք ունեցավ, ինքը նաեւ ունեցավ ինքը ուներ ունիկալ character, personality։ Եվ դրա պատճառով շատ մոդ էր իր ստարտափը գործնելու, որտեղ ինքը չէր վստահում իր գոհեկաներին, չէր վստահում իր աշխատողներին, այսօր ինքը միայն engineering-ով է զբաղվում, որտեղ դա իր ամենաուժեղ կողմն է, իսկ մի ուրիշները անում են այդ մարքեթինգային եւ այլ աշխատանքները, որ ինքը այլևս չի զբաղվում։ Դրա համար այդ հմտությունները, որ դուք ցեր քաղաքարի շուրջ գտնում եք, որ չկան ցեր մոտ, կարող եք գործընկերներ վերցնել կամ դասընթացների հետևել կամ ցանկի փորձով ձեր կերել։ Իսկ ժամանակին վերադառնալով չպետք է փաց թողնենք այդ բահը, որովհետև դուք կարող եք սпасեք այնքան, ինչքան ուրիշը ձեր միտքը արդեն անի, որովհետև ձեր նմանները շատ են լինում աշխարհում, որ ստարտափ ունեն, միտքեր ունեն, եւ եթե իրենք առաջինը լինեն, այլ գործնեք այդ բահը։
Ուրեմն ամփոփելով ասեմ, որ այս ամենը բահանչում է հասունություն, որ կարողանանք իմանանք մեր միտքը, մեր հմտությունը, մեր քաղաքարը եւ ժամանակը երբ պետք է որ լինի, որ մենք կարողանանք ունենանք հաջողակ բիզնես։ Շնորհակալություն։